Thank you. Շնորհակալություն։ Հարգելի դեսպաններ, հարգելի հյուրեր, շնորհակալություն Արմինեին հրավիրելու համար։ Երկու բանախոսներն արդեն իսկ կարևոր կետերի անդրադարձան։ Ես էլ կցանկանայի անդրադառնալ պատերազմի ձևերին։ Քանի որ պետք է հասկանալ, որ երբ խոսում ենք խաղաղության պատերազմի մասին, այդ երկուսի միջև դատարկ տարածություն չկա։ Այդ տարածությունը ըստեղության շատ ակտիվ է, այն լեցուն է հիբրիդային գործողություններով, հիբրիդային պատերազմի միջոցներով, սրանք տարբեր և իրար հետ մրցակցող տիրույթներ են, կարող ենք խոսել քաղաքական տիրույթի, հոգեբանական տիրույթի և տնտեսական տիրույթի մասին։ Պետք է գիտակցենք, որ այս տարածքը, տարածությունը մենք լցնում ենք նաև մեր ուժեղ կողմերով։ Կցանկանայի ընդգծել Էստոնիայի անվտանգային քաղաքականությունը և թե մենք ինչպես ենք տեսնում համապարփակ մոտեցումը պաշտպանությանը և անվտանգությանը։ Կարող եմ դաստեղության համեմատել այս պահին Ուկրաինայի մտածող պատերազմին։ Ասեի, որ հատուկ է, որ մենք պաշտպանական, ռազմական պաշտպանությունը չենք առաջին տեղում դնում։ Առաջինը մենք կարևորում ենք պետությանում հասարակության միասնականությունը։ Սա շատ էս պահին կապ ունի Ուկրաինայի տեղի ունեցողին, որովհետև հասարակություն պետք է կանգնած լինի պետության մեջքին, երբ արդեն իսկ պատերազմը զանձազերծված է։ Հաջորդը դա տնտեսական դիմակայունությունն է և կրիտիկական ծառայությունների տրամադրումը։ Ուկրաինայում այս պահին տեսնում ենք, որ կրիտիկական ծառայությունները չափազանց կարևոր են Ուկրաինայի բնակչության համար, սակայն նաև թշնամական կողմի համար Ռուսաստանը միշտ փորձում է վնասել կրիտիկական ծառայություններ ապահովող ենթակառուցվածքները։ Հաջորդը դա ներքին անվտանգությունն ու սահմանն է, պետական սահմանը։ Ուկրաինայում մենք տեսնում ենք բազմաթիվ սաբոտաժի բազմաթիվ գործողություններ, հատուկ ծառայությունները փորձում են Ուկրաինայի տարբեր մասերում սաբոտաժ իրականացնել։ Տեսնում ենք նաև ավազակային գործողություններ, որը ըստ էության շատ հաճախ է տեղի ունենում տարատեսակ ճգնաժամերի պայմաններում, երբ լինում են մարդիկ, ովքեր փորձում են օգտվել այդ իրավիճակից։ Հաջորդ կետը, դա իհարկե շատ միանշանակ է, դա արդեն ռազմական պաշտպանությունն է, և վերջինը դա միջազգային համագործակցությունն է։ Միջազգային համագործակցության անհրաժեշտությունն ըստ էության վերաբերում է արդեն իսկ իմ նշած բոլոր կետերին։ Երբ խոսում ենք ժամանակակից պատերազմի և այս պահին Ուկրաինայում տեղի ունեցողի մասին, մենք ըստ էության տեսնում ենք խիստ ավանդական պատերազմ, որտեղ ռեզերվները շատ կարևոր են։ Մենք տեսնում ենք, որ կան նոր բաղադրիչներ, նոր տեխնոլոգիաներ, որը լրացնում է այս պատերազմը, մի միջոցները։ Սակայն ընդհանուր առմամբ, և սա ըստ էության իմ հենց մասնագիտական ուղղությունն է, ես տեսնում եմ, որ պատերազմը այստեղ կոսույքների և հաղորդակցության պատերազմը, ինչքան ավելի երկար ձգվի պատերազմն, այնքան ավելի պատերազմի կողմերը, Ուկրաինան և Ռուսաստանը պետք է ռեսուրսներ հատկացնեն հաղորդակցությանը, ում խոսույթը կհաղթի ճատագովներ գրավելու հարցում ներքին լսարանին։ Սա իսկապես նշանակալի բաղադրիչ է, որը ըստ էության փոխում է այս պատերազմի արդյունքը։ Եթե խոսում ենք Ուկրաինայի տրամադրվող արևմտյան աջակցության մասին կամ Ռուսաստանի դաշնակիցների աջակցության մասին, որը տրամադրում է Ռուսաստանին, օրինակ Չինաստանը, որը իհարկե նաև չի կարող շատ բան անել, ասենք Հյուսիսային Կորեայի բնակչության վրա ներգործելու համար, բայց կան շատ երկրներ, որոնք դեռևս վստահ չեն, չեն կողմնորոշվել, թե ում օգնել,
Եվ նրանց վրա այդ հաղորդակցությունը կարող է ազդել։ Աշխարհնելով այն, թե դուք ինչպես եք կարողացել և շարունակում եք կարողանալ ճկուն ադապտացնել ձեր ռազմական ռազմավարությունները, ինչպես եք կարողացել զարգացնել այն ուղղությունները, որտեղ դուք համեմատապես ավելի համեմատական առավելություններ ունեք, մասնագիտացման կոնցեպտն եք կարողացել բավական արդյունավետ զարգացնել և ներկայացնել, հա՞։ Դուք ընդգծեցիք սոցիալական համախմբման անհրաժեշտությունը, հա, այս կոնցեպտի շրջանակներում։ Դուք ընդգծեցիք տնտեսական ամրությունը, պետությունը պետք է իրապես տնտեսապես ամուր լինի, որպեսզի կարողանա դիմակայել ժամանակակից պատերազմներին։ Դուք ընդգծեցիք նաև ներքին անվտանգությունը և միջազգային համագործակցությունը։ Երբ որ խոսում եք ուրեմն նարատիվների պատերազմի մասին, մենք կարող ենք ընդգծել, որ այդ նարատիվների պատերազմը ըստ էության առաջինը առադառնում է ներքին, ուրեմն, անվտանգության վրա, հետո շարունակվում է դեպի արտաքին անվտանգություն, և այս պարագայում մենք կարող ենք ունենալ արդեն հիբրիդային խնդիրներ, հիբրիդային արտահրավերներ կարող ենք ունենալ։ So yeah, the information is հեղակատվությունը շատ բազմաբարդ է, այն առումով, որ միշտ էլ տարբեր թիրախներ կան, երբ ինչ-որ մեկը հաղորդակցվում է մյուս կողմի հետ, մենք պետք է հասկանանք, օրինակ, արդյոք Ռուսաստանը թիրախավորում է եվրոպական առաջնորդներին կամ ԵՄ-ին ընդհանրապես, թե այս բոլոր խոսույթները ընկալվելու են և լսվելու են նաև օրինակ ներքին լսարանի կողմից հենց Էստոնիայում։ Սա բազմաբարդ խաղ է այն առումով, որ այս խոսույթների հակադրումը բարդ գործ է։ Ինչ որ պահի ես ուզում եմ նաև նշել, որ ապատեղեկատվության դեմ պայքարը չափազանց, այսպես ասած, այսինքն պետք է շատ լավ հավասարակշռություն լինի դիվակայունության խթանման և սեփական բնակչությանը վախեցնելու, այսպես ասած, միջև։ Մենք պետք է մեր ուղերձները, ասելիքները նախապատրաստենք ճգնաժամային համակարգերի դեպքում, ճգնաժամերի դեպքում, և պետք է զգուշավոր լինենք, որպեսզի հասարակության մեջ չձևավորենք շատ մեծ անհանգստություն։ Այս կերպ մենք չձևավորենք հանկարծ բնակչության մեջ, բնակչության շրջանում վախի մեծ աստիճան, այլ փոխարենը ձևավորենք տևական դիմակայունություն պայքարելու սպասվողի դեմ։ Մեր հաջորդ խոսակը պան Հրաչ Արզմանյանն է։ Պան Արզմանյան, համեցեք դուք մաքսիմալ կարող եք արդյունավետ օգտագործել ձեր 5-ից 7 րոպե։